այլ հայաց Հունգարիայի վետոների քաղաքականությանը։ Եվրամիությունում որոշումների կայացման գործընթացը միշտ եղել է բարդ և ժամանակատար։ Վերջին տարիներին, մասնավորապես Ուկրաինայում պատերազմի մեկնարկից հետո, միության ներսում անհրաժեշտ կոնսենսուսին հասնելն էլ ավելի բարդ է դարձել առանձին անդամների և առաջին հերթին Հունգարիայի կառավարության քաղաքականության պատճառով։ Մի շարք առանցքային և զգայուն հարցերում Բուդապեշտը հանդես է գալիս առարկություններով, պահանջներով, փորձում է ստանալ ցանկալի զիջումներ, սպառնալով վետոյի իր իրավունքով։ Այսօր Բրյուսել-Բուդապեշտ հարաբերություններում առկա է լարվածություն մի շարք հարցերի հետ կապված։ Եվրոպական տարբեր կառույցներ և մայրաքաղաքներ պարբերաբար քննադատում են Վիկտոր Օրբանի կառավարությանը, մեղադրելով ավտորիտար կառավարման, ժողովրդավարական ոչ բավարար բարեփոխումների և անգամ կոռուպցիայի համար։ 2022 թվականի դեկտեմբերին Եվրամիությունը սառեցրեց անգամ Հունգարիայի համար նախատեսված շուրջ 30 միլիարդ եվրոյի փոխանցումը, մարդու իրավունքների խախտումների, օրենքի գերակայության, դատական ոլորտներում առկա խնդիրների պատճառով։ Բուդապեշտը բավական կոշտ է արձագանքում Եվրամիության քննադատությանը։ Իշխող ուժի որոշ ներկայացուցիչներ պնդում են, թե Հունգարիան անարդարացիորեն թիրախավորվում է իր ազգային շահերը և ինքնիշխանությունը պաշտպանելու համար, ոմանք էլ այդ քննադատությունը որակում են միջամտություն երկրի ներքին գործերին։ Եվրամիության և Հունգարիայի հակասությունների մյուս թեման Ռուսաստանի դեմ պատժամիջոցներն են, որի հետ Բուդապեշտը ունի բավական ակտիվ համագործակցություն։ Սահմանափակումների յուրաքանչյուր նոր փաթեթ հանդիպում է հունգարական կողմի դիմադրությանը։ Վետոյի սպառնալիքով Բուդապեշտը կարողանում է հասնել ցանկալի փոփոխությունների, փաթեթներից դուրս թողնելով իր տնտեսական շահերին հակասող դրույթները։ Չնայած Ռուսաստանից էներգետիկ կախվածությունը թույլատրելու ուղղությամբ Եվրամիության անդամների ակտիվ քայլերին, Հունգարիան ռուսական կողմի հետ 2023 թվականին պայմանավորվել է ավելացնել գազի մատակարարման ծավալները և այսօր այն դարձել է Եվրոպայում ռուսական էներգակիրների թիվ 1 գնորդը։ Մոսկվան և Բուդապեշտն ակտիվորեն համագործակցում են նաև ատոմային էներգետիկայի ոլորտում։ Կողմերը 2023 թվականի նոյեմբերին ստորագրել են ՊԱԿՇ 2 ատոմակայանի կառուցման ծրագիրը, որը Հունգարիայի համար ունի էական կարևորություն էներգետիկ անվտանգության ապահովման տեսանկյունից։ Վիկտոր Օրբանը 2023 թվականի դեկտեմբերին անգամ հանդիպեց Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, դառնալով արևմտյան առաջին ղեկավարը, որը նման հանդիպում է անցկացրել Ուկրաինայում պատերազմի մեկնարկից ի վեր։ Բուդապեշտը և Բրյուսելը տարաձայնություններ ունեն նաև Եվրամիությանն Ուկրաինայի անդամակցության հարցի հետ կապված։ Բուդապեշտը դեմ է միությանն Ուկրաինայի միանալուն, ընդվորում հունգարական կողմի պատճառաբանությունները բավական փոփոխական են։ Այս ընթացքում Օրբանի կառավարությունը բարձրաձայնել է այնպիսի հարցեր, ինչպիսիք են Ուկրաինայում հունգարացի փոքրամասնության իրավունքների պաշտպանության խնդիրը, Ուկրաինայի և Վրաստանի անդամակցության գործընթացների ներդաշնակեցման անհրաժեշտությունը, Ուկրաինայում կոռուպցիայի դեմ մղվող ոչ բավարար պայքարը, Եվրամիության գյուղատնտեսական ոլորտի համար հնարավոր մարտահրավերները և այլն։ Բուդապեշտը Ուկրաինան տեսնում է ոչ թե որպես Եվրամիության ապագա անդամ, այլ Եվրամիության և Ռուսաստանի միջև բուֆերային գոտի։ Այդ իսկ պատճառով հունգարական կողմը բավական լուրջ դիմադրում է Ուկրաինայի հետ անդամակցության բանակցություններ սկսելու Բրյուսելի որոշմանը։ Հունգարիայի վրա ճնշումների և երկարատև բանակցությունների արդյունքում այդ երկրի վարչապետը համաձայնեց վետո չկիրառել և քվեարկության ժամանակ պարզապես լքեց դահլիճը։ Բուդապեշտի համար մեկ այլ խնդրահարույց հարցել Ուկրաինային Եվրամիության աջակցության տրամադրումն է։ Հունգարիայում իշխող Ֆիդեշը դեմ է Կիևին օգնություն տրամադրելուն, պնդելով, որ այն անարդյունավետ է ծախսվում, իսկ հունգարացի հարկատուների վճարած հարկերը չպետք է ուղղվեն նրանց ազգային շահերի դեմ։ Բավական բարդ իրավիճակ էր ստեղծվել 2024-ից 27 թվականների համար Ուկրաինային 50 միլիարդ եվրոյի օգնության տրամադրման հարցի հետ կապված, որը Բուդապեշտի վետոյի պատճառով ձգձգվեց մի քանի ամիս։ Բրյուսելը գործի էր դրել բլիթի և մտրակի քաղաքականությունը։ Մի կողմից Եվրամիությունը հայտարարեց Հունգարիայի արգելափակված միջոցներից 12 միլիարդ եվրոյի ապասարեցման մասին, մյուս կողմից մեծացրեց ճնշումը, սպառնելով դադարեցնել հետագա ֆինանսավորումը, խնդիրներ ստեղծել հունգարական տնտեսության համար, շրջանցել Բուդապեշտի վետոն և այլն։ Երկարատև բանակցություններից հետո ի վերջո 2024 թվականի փետրվարի 1-ին Եվրոպական խորհուրդը հաստատեց Ուկրաինային 50 միլիարդ եվրոյի փաթեթի տրամադրումը, հաշվի առնելով նաև հունգարական կողմի պահանջները։ Մասնավորապես այդ միջոցները պետք է ուղղվեն ուկրաինական տնտեսությանը և ոչ թե սպառազինության ձեռքբերմանը, պետք է ստեղծվեն վերահսկողական մեխանիզմներ դրանց օգտագործման արդյունավետության գնահատման համար և այլն։ Հատկանշական է, որ Հունգարիայի արտաքին քաղաքականության այս մարտավարությունը դրսևորվում է ոչ միայն եվրոպական, այլ նաև եվրոատլանտյան ուղղությամբ։ Բուդապեշտը պարբերաբար խնդիրներ է ստեղծում ՆԱՏՕ-Ուկրաինա գործակցության համար։
Ungarian դարձավ Դաշինքի անդամ վերջին երկիրը, որը վավերացրեց ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցության արձանագրությունը։ Ընդ որում, տևական հետաձգումից հետո Բուդապեշտը այդ քայլին գնաց միայն Ստոկհոլմից գործանիչների տեսքով զիջումներ գործելուց հետո։ Աշխարհաքաղաքական աճող լարվածության պայմաններում Ունգարիան որդեգրել է բավական ռիսկային ճանապարհ, փորձելով օգտագործել ստեղծված հնարավորությունները իր քաղաքական կշիռը մեծացնելու, իր խոսքը որոշիչ դարձնելու և որոշումների ընդունման եվրոպական համակարգի վրա ազդելու համար։ Այս քաղաքականությունն Օրբանը հաջողությամբ օգտագործում է նաև իր կառավարությանն ուղղված հնարավոր քննադատությունը կանխելու համար։ Հատկանշական է, որ մինչև վերջերս Հունգարիան ուներ բավական նման քաղաքականություն վարող գործընկեր, խոսքը Լեհաստանի մասին է։ 2023 թվականի աշնանը տեղի ունեցած խորհրդարանի ընտրության արդյունքում Եվրոպամետ Դոնալդ Տուսկի գլխավորած Դաշինքի հաղթանակից հետո Վարշավայի քաղաքականությունը էականորեն փոխվել է։ Հունգարիայում 2010 թվականից իշխող պահպանողական Ֆիդեշ կուսակցության տեսլականի համաձայն երկիրը կենտրոնական Եվրոպայում պետք է դառնա անկախ տարածաշրջանային ուժ, որը չի ենթարկվում որևէ արևմտյան բևեռի։ Այդ նպատակով չնայած Եվրամիությանը և ՆԱՏՕ-ին անդամակցությանը Հունգարիան փորձում է առաջ տանել սեփական շահերը, շատ հաճախ միայնակ դուրս գալով մյուս անդամների դեմ։ Միևնույն ժամանակ Բուդապեշտն ակտիվորեն զարգացնում է հարաբերություններն այլ բևեռների հետ, այդ թվում Ռուսաստանի և Չինաստանի հետ։ Բուդապեշտի համար արտաքին քաղաքականության առաջնահերթ ուղղությունը նաև թուրքական աշխարհը։ Ընդհանուր էթնիկ ծագումը և պահպանողական արժեքներն այս հարցում ունեն երկրորդական դերակատարում։ Թուրքական վեկտորը Բուդապեշտին ապահովում է էներգետիկ, տնտեսական և անգամ ռազմական դիվիդենդներ։ Հայաստան-Հունգարիա հարաբերություններում եւս ամեն բան հարթ չի եղել։ 2012 թվականին պաշտոնական Երևանը կասեցրեց Հունգարիայի հետ դիվանագիտական հարաբերությունները հայ սպա Գուրգեն Մարկարյանին սպանած ադրբեջանցի Ռամիլ Սաֆարովին Բաքու արտահանձնելու Բուդապեշտի որոշման պատճառով։ Տևական դադարից հետո 2021 թվականի վերջին նկատվեցին հարաբերությունների կարգավորման դրական միտումներ։ Հունգարիայի միջնորդությամբ Ադրբեջանից Հայաստան վերադարձավ 5 հայ ռազմագերի։ 2022 թվականի դեկտեմբերին տեղի ունեցավ Հայաստանի և Հունգարիայի արտգործնախարարների հանդիպումը, որի ընթացքում պայմանավորվածություն ձեռք բերվեց դիվանագիտական հարաբերությունների լիարժեք վերականգնման վերաբերյալ։ Դրան հաջորդեցին դիվանագետների նշանակումը և բարձրաստիճան փոխայցերը։ Հաշվի առնելով Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում նկատվող որակական փոփոխությունները և օրակարգին ձայնումը, Հունգարիայի հետ հարաբերությունների վերականգնումը միանշանակ դրական կարելի է գնահատել։ Դա նվազեցնում է Բուդապեշտի կողմից հնարավոր ոչ կառուցողական քայլերի հավանականությունը Հայաստանի շահերին վերաբերող հարցերում, առավելևս եթե հաշվի առնենք, որ Հունգարիան հուլիսից ստանձնելու է Եվրամիության նախագահությունը։ Ամփոփելով կարող ենք արձանագրել, որ Հունգարիան մինչև օրս հաջողությամբ կարողացել է օգտվել աշխարհաքաղաքական հակասություններից, սակայն նրա ֆինանսատնտեսական կախվածությունը Բրյուսելից պահպանվում է։ Ավելին, Հունգարիայի կառավարության այս քաղաքականությունը Եվրամիությանը ստիպում է լրջորեն դիտարկել որոշումների ընդունման կոնսենսուսային համակարգի վերանայման հարցը։